Туркменстани нахагах Гурбангули Берди Мухамедов найцелец наев матенадаран. Маснагитутям кенсабан е бржишк нахагахи неркаяцрин мичинадарян бржишкагитутян вавераграре. Энтандрапес туркменнере ев мичинасякан аль жоговуртне найсор порцумен хайкакан мшакутайн жарангутян мичоцов иленц анциали масин авелини манал. Мер маснагитнере хэнц хамата хэтазотуцумнери арцункум каруген шат хэтакшкиш вавераграш кам дзераграш бацахайтел. Матенадани архивային բաժնի վարիչ Արա Խզմալյանը տեղեկացրեց. Այս ոլորտում հայ թուրքմենական փոխգործակցության առաջին քայլն արդեն արվել է. Թուրքմենստանում այս տարի անցկացված փառատոնին ներկայացվել է հայ գիրքը. Թուրքմեն մասնագետները հետաքրքրված են հայ ձեռագրագետների և վերականգնողների փորձով. Նախագահատեղում պատվիրակության անդամներին հանձնարարում է սերտ աշխատել հայ գործընկերների հետ։ Մենք արդեն սկսել ենք հետաքրքրվել այս ամենով, այս հարցը պետք է համագործակցության սկիզբ լինի։ Դա առաջին հերթին անհրաժեշտ է նոր սերնդին, պետք է կարողանանք շատ բան փոխանցել երիտասարդներին։ Թուրքմենստանի նախագահը Մատենադանից հեռացավ նվերներով։ Ձեռագրերի ալբոմը, արաբական ձեռագրեր և մշակույթ մեծածավալ ուսումնասիրությունը։ Օֆելիա Կամավոսյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։